Գրությունից իհարկե վիճակագրությունն աճում է միայն անցյալ տարվա ընթացքում կանանց աջակցման կենտրոնը դա պայմանավորում։ Հա, ուղղակի ներկայացնեմ, շուրջ 4000 հեռախոսազանգ է ունեցել թշգծին, 1000 կին ստացել է աջակցություն, ավելի քան 300 կին իրենց երեխաներով գտնվել են ապաստարաններում։ Հիմա տեսեք, թե ներողություն նաև մինչև շարունակելը կխնդրեմ, նաև եթե կա քարտեզագրում, հետաքրքիր է, օրինակ գյուղաբնակներն են ավելի շատ, թե քաղաքաբնակները, կան նման տարանջատում վիճակագրություն։ Դե նայեք, եթե մենք խոսենք արդեն ամբողջ Հայաստանի տարածքով 2020 թվականից վեր, Հայաստանի բոլոր մարզերում գործում են արդեն աջակցման կենտրոններ, ուստի մենք արդեն պիտի խոսենք ընտանեկան բռնության աջակցման կենտրոնների կոալիցիայի անունից, որոնք հավաքում են վիճակագրություն և կարողանում են ցույց տալ այդ քարտեզագրումը, բայց ապաստարանային դեպքերը իհարկե ամբողջ հանրապետությունից են, որովհետև կանանց աջակցման կենտրոնը միակն է, որ ունի երկու ապաստարան և ամբողջ Հայաստանի տարածքով կանայք տեղափոխվում են հենց մեր ապաստարաններ։ Որպես աջակցման կենտրոն, կանանց աջակցման կենտրոնը սպասարկում է Երևան քաղաքը։ Այսինքն, այստեղ ես միայն Երևանի վիճակագրությունն եմ խոսում հեռախոսազանգերի եւ բանի 1000 կանանց եւ 300 շուրջ կանանց եւ երեխաների մասով արդեն խոսում եմ ապաստարանային ծառայության մասով։ Այդ ծառայությունները իդեպ պատվիրակված են նաև պետության կողմից և վերահսկվում են աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության կողմից և որոշակի ֆինանսական աջակցություն է տրամադրվում ապաստարանային ծառայության համար։ Դա եւս արդեն քայլ է մեծ, որ պետությունը համամասնակից է մարդու իրավունքների պաշտպանությանը և աջակցությանը այդ անձանց, ովքեր ենթարկվել են ընտանեկան բռնության։ Ինչ վերաբերում է ինչով է պայմանավորված, նախ դիմելությունը բարձրանում է, երբ մարդիկ իրազեկված են առաջին հերթին, գիտեն, որ ունեն պաշտպանություն, բարձրանում է նաև վստահությունը, որ կունենան այդ պաշտպանությունը, երբ դիմեն իրավապահ համակարգին, բայց օրինակ տեսեք, իրավապահ համակարգին դիմելությունը 1500 շուրջ դեպք է, մեր դեպքում ինչքան ավելի բարձր է, որովհետև ի վերջո մարդիկ նաև խորհրդատվական կարիք ունեն, հասկանում թե ինչպես շարժվեն առաջ, դիմեն թե չդիմեն ոստիկանության, որ դեպքում ինչպիսի կարգավորումներ կան, այստեղ մենք նաև հանդիսանում ենք որպես իրազեկման բավական հզոր աղբյուր։ Կուզեի նաև խոսել նրա մասին, որ աջակցությունը, որը տրամադրվում է ընտանեկան բռնության ենթարկված անձանց և նրանց երեխաներին, գնալով զարգանում և բարելավում է, և մասնավորապես օրենքի շրջանակներում այն կարգավորումը, որը այժմ ուժի մեջ է մտել բժշկական տարբեր առողջապահական ծառայությունների տեսքով, հույժ կարևոր է, որովհետև այդ բոլոր ծառայությունները ի վերջո մնում են մեր կազմակերպության վրա, մենք հավելյալ ռեսուրսներ ենք փորձում գտնել, որպեսզի կանանց աջակցենք հաղթահարել առողջական խնդիրները, որոնք առաջացել են ընտանեկան բռնության հետևանքով, և այստեղ պետությունը ևս օրենքի շրջանակներին պատասխանատվություն է ստանձնում համամասնակից լինել այդ պրոցեսին, ինչը շատ կարևոր է։ Եթե հնարավոր է, կխնդրեմ դուք ևս անդրադառնաք բռնության որ տեսակներն են, տեսակների մասին է նահանգում, անգամ եթե ֆիզիկականն է գերակշռում, ֆիզիկականի դեպքում որ դեպքում են, հա, ահազանգում ձեզ։ Նախկինում իհարկե կինը կահազանգեր միայն այն դեպքում, երբ ֆիզիկական բռնություն էր տեղի ունենում, որտեղ մենք ունեինք այսպիսի մի մոտեցում ազգովի, մինչև դանակը չհասնի ոսկորին, չենք զանգում, չենք բարձրաձայնում, որ մենք աղետալի իրավիճակում ենք, այժմ տենդենսը փոխվել է։ Հոգեբանական բռնության ենթարկվող կանայք մեծիվ մասամբ զանգահարում են հենց աջակցման կենտրոն, հասկանալու համար, թե ինչի կարող է հանգեցնել, ինչ էսկալացիա է սա և ուր կարող է հասնել իրենց հարաբերությունները, և ի վերջո մենք ունեցել ենք բազմաթիվ դեպքեր, իսկապես բազմաթիվ, երբ բացառապես չի եղել ֆիզիկական բռնություն, բայց կինը եղել է արդեն ինքնասպանության շեմին, և մեր գնահատման թերթերի մեջ, երբ հարցնում ենք, որ դուք արդյոք ունեցել եք ինքնասպանության մտքեր կամ գործել եք, փորձել եք իրագործել այդ մտքերը, դրական պատասխանները բավական շատ են ընտանեկան բռնության ենթարկված կանանց, ուստի այստեղ շատ կարևոր է, որպեսզի վաղ լինի դիմելիությունը, որպեսզի մենք արդեն սարսափելի հետևանքների հետ չառնչվենք։
տնտեսական բռնության համատեքստում մենք ունենք բազմաթիվ նոր ձևեր։ Եթե նախկինում մենք առնչվում ենք օրինակ աշխատանքի հետ կապված խնդիրներին, չթույլ տալ աշխատելը կամ այս կամ այն աշխատանքի հետ չհամակերպվելը, մասնագիտություն ձեռք բերել արգելելը եւ այլն կամ վերահսկելը ֆինանսական միջոցներ, մենք այժմ ունենք օրինակ կնոջ անունով վարկեր ձևակերպելու բավական մեծ պրակտիկա, ամենամեծ բռնության դեպքերն են։ Կինը գալիս է ապաստարան, ապաստարանում փորձում ես լուծել իր բոլոր խնդիրները, մեկ է այդ կապը վզին, ասում է, «Վայ, ես արդեն վարկի օրն ա, ու ես պիտի դուրս գամ, որ վարկերս մոծեմ, թե չէ ես սև ցուցակ կմտնեմ»։ Ասում եմ, «Ինչի՞ համար այդ վարկերը հայտնվել»։ Ամուսինս իմանում է վարկերը ձևակերպել։ Այդ տեսեք, թե ինչպիսի կապանք է գործում, և դա տնտեսական բռնության բավական տարածված ձևերից մեկն է, որը գրեթե անհաղթահարելի է թվում, որովհետև բանկի հետ չես կարող բանակցել ի տարբերություն այլ պետական մարմինների հետ, որպեսզի այս խնդիրը ավելի արագ լուծվի, ի կնոջ անունով է ու վերջինքը պիտի մուծի եւ ավարտվի։ Մի խոսքով մենք ունենք այդպիսի նոր տիպի բռնության դրսևորումներ, որոնք համակայլ են շարժվում նաև մեր տնտեսական կյանքի զարգացմանը։ Իդեպ մի հարցել, հետաքրքիր է, բռնության ենթարկվելուց հետո կանայք այդուհանդերձ նախընտրում են, նախկինում նշում եք, որ մեծամասնությունը նախընտրում է վերադառնալ ապրել բռնարարի հետ, ինչպիսին է պրակտիկան հիմա։ Գիտեք, մեծամասնությունը չի նախընտրում վերադառնալ, այո, չի նախընտրում հակառակը, բայց կան այսպիսի նորարարական ձևեր, որոնք ստիպված, ինքը ասում են, լավ, ես մի քիչ հետաձգեմ դա եւ զգուշ կլինեմ այլևս, որ իմ անունով գոնե վարկեր չձևակերպվեն, մինչեւ կկարողանամ մարել։ Ի վերջո հիմա ավելի հակված են, ավելի նաեւ իրազեկված են ինչ ընտանեկան բռնությունը, եւ ի վերջո մենք նաեւ ընտանեկան բռնության խմբեր ենք անցկացնում, դիվի խմբեր, ինչպես ասում ենք, որպեսզի կինը հասկանա այդ պրոցեսը, այդ մեղրամսի փուլը ինչպես է սկսվում, ինչպես են տղամարդիկ դարձյալ մոտենում եւ ասում, այո, սա վերջինն է, ես ուղվել եմ եւ այլն, բայց միևնույն է, ունենում ենք բռնության կրկնություն եւ իրենք արդեն հասկանում են, որ դա փուլային դրսևորում է, դա վերահսկողական վարք է։